Ես Մադոյանին շնորհակալենք, որ այստեղ եք պարոն Մադոյան։ Այսօր կխոսենք նոր ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի եւ ձիահ կանխարգելման հանրապետական կենտրոնի միավորման արդյունքում ձևավորված կենտրոնի անելիքների մասին։ Խնդրեմ, պարոն Մադոյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար եւ այս առիթի համար խոսելու մասին, որտեղ իմ համոզմամբ շատ կարևոր բան տեղի ունեցել, ձևավորվել է ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն, որի գործառույթների մեջ ոչ միայն ինֆեկցիոն հիվանդությունների բուժումը, այլ նաև որոշ հիվանդությունների էլիմինացիայի, այսինքն վերացման ուղված միջոցառումների մշակումը, համակարգումը, իրականացումը։ Եվ այդ տրամաբանության մեջ շատ կարևոր է, որ երկու կազմակերպությունները միավորվել են, եւ այսօր մենք կարող ենք արձանագրել, որ դեռ սեպտեմբերին ընդունված կառավարության որոշումը հասավ իր ավարտին, իրականացվեց այդ որոշումը, միավորվեցին երկու կազմակերպությունները։ Հիմա արդեն աշխատում ենք միասնական տեսլականի վրա, արդեն ուրվագծած ունենք որոշ ուղություններ, որոնց շուրջ արդեն իսկ աշխատանքները կատարում ենք, դա կեպացի C-ի էլիմինացիայի ծրագրում հիմնական դերակատարում է, որ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնն է իրականացնելու։ Երկրորդ կարևոր արդյունքը այդ միավորման կարևոր արդյունքներից նա է, որ միավորելու ենք մորից երեխային միավարակի, հեպատիտ B-ի և սիֆիլիսի կանխարգելման, փոխանցման կանխարգելման ուղղված միջոցառումները, գործողությունները։ Շատ է գիտեք, որ Հայաստանը մորից երեխայի միավի փոխանցման առումով լուրջ հաջողությունների է հասել, և այդ փորձը մենք տարածել ենք նաև այլ վարակների վրա։ Այս պահին պարոն Մադոյան, ձեր անձի շուրջ աղմուկ էր բարձրացել, դրա հետ կապված ինչ կասեք, ինչպեսի մեկնաբանություն կտաք։ Ճիշտ ասած, չէի ուզենա իմ անձի մասին խոսել, որտեվ այսօրվա մեր քննարկումը կուզեի նվիրված լիներ ավելի շատ կազմակերպության կենտրոնի գործնության մասին։ Իմ անձի վերաբերյալ, դե աղմուկ բարձրացնողը առանց առիթել կբարձրացնի։ Իմ կենսագրությունը բավականին թափանցիկ է Facebook-ում, իմ անձնական էջում բոլոր իմ աշխատատեղերս նշված են, ժամկետները նշված են, բոլոր կազմակերպությունների մասին ինֆորմացիան թափանցիկ է։ Մի բան ասեմ, չնայած այն մարդիկ, ովքեր տարածում են իմ մասին տարբեր բաներ, իրանք երևի թե ամենալավը գիտեն, որ ես հեչել պատահական մարդ չեմ այս ոլորտում, դրանց ավելի չէ զմա։ Աշխատողները շատ իրենց պահել են, նույնպես կարելի ասել, բժիշկներին վայել, խոսքը գնում են նոր ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի ազնակազմի մասին, միանգամից դրսևորվել են, ձևավորվել են աշխատանքային հարաբերություններ, առաջի հենց օրվա առաջի ժամից մենք սկսել ենք քննարկել աշխատանքային հարցեր, ինչպես անենք, որ այդ ժամանակ դեռ անունը փոխված չէր, հա, նոր ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի գործառույթները, առաջնահերթային կորոնավիրուսային հիվանդության պացիենտների տրիաժ ֆունկցիան կատարելը և պատշաճ գուժօգնություն ցուցաբերելն են քննարկել, ինչպես էլ ավելի բարելավեն, չնայած այնտեղ ամեն ինչ լավ մակարդակի արվում էր, դե է, այսինքն ցանկացած շահարկում լրիվ անիմաստ էր։ Մեկ հարց հնչեցնեմ արդյոք հարցերից, Արմ Դեյլի լրատվականն է դիմում, հարգելի պարոն Մադոյան, 2015 թվականից մինչև 2019 թվականը տարեկան կտրվածքով Հայաստանում մորից երեխային միավի փոխանցման քանի դեպք է գրանցվել, և երկրորդ հարցն են հնչեցնում,
Հայաստանը ՄԱԿ-ի կողմից օրինակելի երկիր էր համարվում Մորից երեխային Միավի փոխանցումը վերացրած երկրների շարքում։ Արդյոք այժմ էլ շարունակում է մնալ օրինակելի երկիր, թե ոչ։ Առաջի հարցին ճիշտ ասած այդ թիվը հենց այդ կտրվածքով չեմ կարող ասել, դրա համար թողնելով լինեն, բայց հետո ծեր հենց այս ուղիղ եթերի տակ ես մեկնաբանության տեսքով կավելացնում այդ թիվը, կարող են հետևել տեսնել, ուրիշ ժամանակահատվածներին կարող եմ ասել, Հայաստանը համարվել է օրինակելի երկիր որոշակի նվաճումների շնորհիվ, հարցը նրանում է, որ ամեն տարի մենք երկիրը այդ նվաճում պետք է հաստատի և վերահաստատի, տենց ասեմ, այդ նվաճումները, այս պահին ԱՀԿ-ն դիտարկում է 2018 թվականի գրանցված Մորից երեխայի փոխանցման, 2018 թվականին ավտորոշված փոխանցումը կատարել իրական տեղի ունեցել, վարակ ավելի վաղ շրջանում, այդ դեպքերն է ուսումնասիրում, երկիրը պետք է բացատրություն տա յուրաքանչյուր դեպքի նկատմամբ, թե արդյոք դա այն ստատիստիկ հավանական թվի մեջ է մտնում, այդ պատճառ է, որ որոշ թույլատրելի ստատիստիկ տոկոս կա, թե երկիրը ինչ-որ մի բան ճիշտ չի արել, դրա համար է տեղի ունեցել այդ վարկը, ծառայությունները լիարժեք չեն եղել եւ այլն, հիմա ԱՀԿ-ն այդ երկու դեպքն է դիտարկում 18 թվի եւ ամեն տարի մենք զեկուցելու ենք, ամեն տարի պետք է ոնց որ քննության նման բան է լինում, դեռ ԱՀԿ-ն իր որոշումը չի կայացրել, կարող է եւ լինել, չեմ կարծում, բայց կարող է եւ լինել որոշում որոշակի նախապայմաններով, այսինքն եթե կազմակերպչական խնդիրներ են եղել, երկիրը պետք է պարտավորվի դրանք վերացնել։ Ինֆեկցիոն հիվանդանոցում այժմ վերականգնման աշխատանքներ են ընթանում, ինչ է արվել մինչ այս պահը, ինչ փուլում են գտնվում այդ աշխատանքները։ Վերանորոգման աշխատանքներ իրականացվում են, իրանք սկսել են, անթաց շարունակվում են, այս պահին 5-րդ բաժանմունքն է վերանորոգումը մոտենում ավարտին, դա մեծ ահասակների բաժանմունք էր անվանվում, գրեթե ավարտված է 6-րդ բաժանմունքը, առաջ ծառայում էր զինծառայողների համար, հիմա դե ամբողջ հիվանդանոցն է ծառայում կովիդով պացիենտների համար, ընթացիկ աշխատանքներ կան, որովհետև ոչ բոլոր բաժանմունքներն են նախատեսված եղել օդակաթիլային վարակների այդ համաճարակային վերահսկումը ապահովելու համար, այդքան էլ բարենպաստ չեն, եւ հենց համաճարակի առաջի օրվանից այդ աշխատանքները ինֆեկցիոնում կատարվում են, որոշ բաներ մինչեւ հիմա շարունակվում են, այսօր հենց ստեղ գալուց առաջ մի քիչ դրա համար ուշացրեցի, թթվասնի կայանը գործարկեցինք, սկսեց աշխատել, մոտ ապագայում արդեն կայանից կստանան պացիենտները թթվասինը, այդ ինչը վերաբերում է հիմա ընթացքին, իհարկե երբ նախատեսում է ինֆեկցիոն հիվանդանոցի նոր մասնաշենքի կառուցում, հենց նույն իր տարածքի մեջ, որը կապի երկու Ա և Բ մասնաշենքները, մոդեռնիզացված կառույց կլինի, նաև նախատեսում է նաև լաբորատոր մասնաշենքի կառուցումը, դա ոնց որ նախագծային աշխատանքները արված են։ Մենք հույս ունենք այս գալիք տարի արդեն կսկսվի, բայց իհարկե կորոնավիրուսի համաճարակից շատ բան կախված կլինի։ Շատ լավ, եւ խնդրում եմ ներկայացրեք ծառայությունների մասով վիճակագրական որոշտվյալներ։ Դե ծառայությունների մասով եկեք պայմանական բաժանենք նորք եւ ավան մասնաշենքերի, որովհետեւ տարբեր են եւ գործառույթները այս պահին տարբեր են իրականացնում, նորքը դա հենց նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի տարածքը, այս պահին զբաղվում է միայն կովիդով պացիենտների տրիաժով, այսինքն մեր մոտ գալիս են առաջնային պացիենտները, որոնք
հոսպիտալիզացվում են, անհրաժեշտության դեպքում իրանցից վերցվում է կորոնավիրուսային տեստը բշրը եղանակով դրական դանոսներ, բացասականի դեպքում եթե պետք է ստացոնար շարունակվի, իրանք ուղեգրվում են այլ բազմապրոֆիլ հիվանդանոցներ, որոշ քանակով պացիենտներ շարունակում են բուժվել նաև մեր մոտ։ Շարժը մոտավորապես միջինը այս վերջ իմ գալուց սկսած, օրեկան մոտ 30 պացիենտ ընդունում, 30 պացիենտ դուրս են գնում, մշտական մեր մոտ գտնվող պացիենտները մոտ 80 հոգի են, 70-ից 80 հոգի են ընդհանուր բուժում ստանում։ Ինչ վերաբերվում է առաջվա ձյայ կենտրոնի մասնաշենքի և ընդեղի գործառույթներին, որին մեկ եք պայմանական ավան ասենք, ավանում իրականացում է առաջերդին հենց միավով պացիենտների դիսպանսեր հսկողությունը, որը իդեպ ոչ մի օր, ոչ մի վարկյան չի կանգարել, իրականացվում է տեստավորումը, միավի վերաբերյալ իրականացում են բոլոր են աշխատակներ, որոնք արվել են, իրականացնում ենք միավի ախտորշում իրականացնում, միավի վերաբերյալ տեստավորում իրականացնող լաբորատորիաների արտաքին, որակի արտաքին վերահսկումը իրականացնում ենք այս օրերին, արդեն սկսել ենք աշխատանքները հեպացիտ C-ի բուժման ծրագրի իրականացումն ելնելու և հիմնական բազան լինելու է այդտեղ, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի ավան մասնաշենքում, բոլոր գործառույթները, որոնք կային, դրանք արվում են, նաև գիտեիք, որ ՁԱ կենտրոնը իրականացնում էր մի շարք ծրագրեր միջազգային կազմակերպությունների և Ռուսաստանի Դաշնության կառավարության աջակցությամբ, այդ բոլոր ծրագրերը իրականացում են, 4 հետազոտական ծրագիր իրականացում Ռուսաստանի Ռոսպատրեբնազորի աջակցությամբ իրանց հետ համատեղ, Նորքի ինֆեկցիոնում ենք իրականացնում մեր բարձր տեխնոլոգիաների նախարարության աջակցությամբ հետազոտական աշխատանք կապված COVID-ի հետ։ Եթե ավելի կոնկրետ հարցեր կան։ Ցանկանայի իմանալ Հայաստանում այսօր քանի միավով և քանի ձյահով հիվանդ մարդ կա։ Եվ եթե կանանց և տղամարդկանց հնարավորը առանձին ասել։ Մինչև օգոստոսի 31-ը գրանցվել է ամեն առաջորդանից, գրանցման դեպքերից գրանցվել են 4039 միավարակի դեպք, որոնցից 2801-ը տղամարդ են և 1238 թրկին, այո, մեծ մասը կրկնակի ավել տղամարդիկ են միավարակակիրները, այս տարվա ընթացքում հունվարի 1-ից գրանցվել է 249 դեպք և մեր պրոգնոզով երևի կլինի 400-450 դեպք կունենանք 20 թվականի ընթացքում, ինքը հավասար կլինի անցած տարվա հետ, մի պա նվազեցին դեպքերը ապրիլ ամիսին, մայիսի կեսերից ապրիլի վերջ, երբ որ այս տարվա, այո, երբ որ լոկդաուն էր և բուժհաստատությունների պլանային այցելությունները գրեթե չեն կատարվում մարդկանց կողմից, հիմա վերականգնվել է այդ հոսքը, հիմա նույնիսկ ավելի շատ է դիմելությունը, որտեղ դիտեք կորոնավիրուսի հետ կապված, եթե առաջ մարդիկ որևէ հիվանդություն, ջերմություն ոտի վրա ասկացնեն, բժշկի չեն դիմում, հիմա դիմելությունը մեծացել է։ Որևէ տենդենս դեպի նվազում կամ ավելացում այս տարի դժվար է ասել, երևի չի լինի։ Հա, կուզենայի ասել, ճիշտ ասած, որպես ինձ հարցեր չկա, բայց ինձ թվում է շատ կարևոր է, մարդ ամսի ընթացքում ՁԱ կենտրոնի շուրջ բոլոր այդ աղմուկի պատճառով մենք ունեցանք դեպքեր, երբ որ մարդկանց թվաց, թե ՁԱ կենտրոնը փակվել է և երբ որ իրանց դեղամիջոցները բուժում ստացողների, հա,
վերջացել էին, իրանք ոնց որ չեն զանգել, որ գային դեղերը ստանային բան, հետո ինչ-ինչ ձևով իրանց հնարավոր եղավ կապ հաստատել, պարզվեց իրանք մտածել են կենտրոնն էլ գոյություն չունի և իրանք չեն եկել իրանց ոնց որ հերթական չեքափին ստուգման։ Նաև այդպես դեպքեր ունեցանք լաբորատորիաներին, Հայաստանում բոլոր լաբորատորիաները, ովքեր իրականացնում են միավի վերաբերյալ հետազոտություն, իրենք հաշվետվություն են ներկայացնում հատուկ ձևով եւ այլն, եւ մենք լաբորատորիաներ կային, որոնք չեն ներկայացնում, երբ որ իրանց հետ կապվում ենք, պարզում ենք, ինչի չեք ներկայացնում կամ ինչի չեք ուղարկում որոշ դեպքեր հաստատման, իրանց մոտ տպավորություն էր, որ ձեայի կենտրոնը այլևս չի գործում։ Ուզում եմ ասեմ, որ միավորման, անվանափոխման եւ այլնի հետևանքով ոչ մի գործառույթ չի կանգնել, ընդլայնվելուց բացի ոչ մի այդպես բան չի եղել եւ կոչ կանեի նման դեպ, մինչև հիմա նման բաներ շարունակվում են, նույնիսկ ինֆեկցիոնի մասին էին խոսում, որ ինֆեկցիոնն է հիմա քանդվում, նման բաներից հեռու մնալ պարզապես մարդկանց կոնկրետ պացիենտների առողջությանը վնաս չհասցնելու համար։ Երկրորդ ինչ կուզենայի նշել, չնայած հարցերում չկար, անցյալի մասին կար, հղիների, նորածինների, հա, շրջանում միավի վարենք, շատ տարօրինակ կերպով մենք այս 6 ամսվա ընթացքում, երբ որ ձիայի կենտրոնի տնօրինությունը փոխվեց մարտի 1-ից, գրանցվել են միավի վարակի փոխանցման մինչև 4 տարեկան երեխաների շրջանում 7 դեպք։ Ինչը վերջի 5 տարվա մեջ աննախադեպ է, ընդ որում այդ 7 դեպքի դեպքն էլ վարակը տեղի է ունեցել 2019 թվական և ավելի վաղ ժամանակահատվածում և հիմա մենք ստեղծել ենք աշխատանքային խումբ, որը ուսումնասիրում է այդ հարցը, մենք փորձում ենք հասկանալ, թե ինչ պատճառով են այդ 7 դեպքը տեղի ունեցել, մեկ, և ինչ պատճառով են նախկինում այդ նման դեպքերը բաց թողնվել, որտեվ չի կարող լինի պատճառ, որ տարիներ շարունակ 2-3 դեպք է արձանագրվում, ու մենք էլ կես տարվա մեջ 7 դեպք։ Հուսով եմ մենք կգտնենք պատճառը և հանրությանը անպայման կներկայացնենք, որն է դրա, ինչն է դրա հիմքում։ Նորից երեխայի փոխանցման դեպքերի մասին է խոսքը գնում, նույնիսկ մենք ունենք, ասենք հիմա ենք ախտորոշ է, բայց 5 տարեկան երեխային ախտորոշ է, բոլոր այդ դեպքերի վարակներ տեղեր ունեցել 2015-ից սկսած, այսինքն այն ժամանակ, երբ որ երկիրը արդեն ներկայացրել էր հայտ, որ ինքը նորից երեխայի միավի փոխանցումը էլիմինացիա են հասել, բայց ունեցել ենք փաստորեն, կասեք այդ տվյալներն էլ երեխաների տարիքների հետ կապված 2019 թվականին, ասեմ ձեզ, ուրեմն այս տարվա ախտորոշված երեխաներից 3-ը 1 տարեկան են, 1 տարեկան լրացած են, այսինքն իրանք ծննդաբերություն եղել է 19 թվին, հղիություն եղել է 18-19 թվականների ընթացքում, ու այդ հղիներին ինչ-որ մի ձև այդ ժամանակ ենք բաց թողել, ես հոգնակի թվով խոսում եմ, ինձ էլ եմ միացնում, որտեղ դա ոչ միայն ձիայի կենտրոնի գործն էր, դա ամբողջ համակարգի գործն էր, մասնավորապես հղիների խնամքի, այդ անտենատալ խնամքի գործը։ Երկու տարեկան լրացած 1 հոգի, 3 տարեկան լրացած 2 հոգի, 5 տարեկան լրացած ևս 1 հոգի։ Եվ այս բոլոր դեպքերով մենք հիմա վարում ենք, դա դատախազության քննություն չի, հա, մենք պարզապես ուզում ենք հասկանանք, ինչ է այդպես եղել, և փորձենք այդ խնդիրները վերացնել ապագայի համար։ Դե տվյալներ մոտս մոտ 19 կետից, 20 կետից բաղկացած տվյալներ են, բայց չգիտեմ որքանով մեր լրագրողներին կամ դիտողին հետաքրքիր կլինի։
օրինակ հետազոտությունների առումով մենք կուզենայինք ներկայացնել, որ միջև հուլիսի 31-ը ընկած ժամանակահատվածում 60,000 միավի հետազոտությունը իրականացվել երկրում, որը բավականին մոտիկ է նախորդ տարիների հետ կապված, իհարկե կորոնավիրուսի պատճառով մենք մի ամիս գրեթե բաց թողում ենք ունեցել։ Մահվան դեպքերը ցավոք սրտի մինչև հիմա մենք 30 տարից ավել ՖԱԻ կենտրոնն է գործում, արդեն գրեթե 20 տարի մենք ազգային ծրագիր ունենք, բայց մինչև հիմա շատ են դեպքեր, երբ որ մարդիկ ուշ են ախտորոշում միավի վերաբերյալ և ախտորոշում են արդեն են փուլում, երբ որ իրենց օգնելը արդեն գրեթե անհնար է լինում, 35 հոգի մահ են մահվան դեպք ենք ունեցել, հիմնականում ուշ ախտորոշման։ 30 տարվա ընթացքում։ Չէ, այս տարվա, այս 7 ամսվա մասնա, չէ, 30 տարվա ընթացքում գրեթե 1000 են։ Իսկ կանայք են մահացել ավելի շատ ամսվա տարի, թե տղամարդիկ։ Այդ սերային բաշխումը չեմ կարող տալ, կարող եմ տարիքայինը տալ, կարող եմ մարզերով տալ։ Տարիքային կասեք։ Տարիքային ամենաշատ մայրը գրանցված են, ասես, դե երեխաների մեջ մահ չունեն բարեբախտաբար, 20-29 տարիքային խմբում 3 հոգի, 30-39 տարիքային խմբում 8 հոգի, 40-49 խմբում 9, 50-59 11, 60-69 3 հոգի, մի հոգի էլ 15-19 տարիքային խմբում ունենք։ Դրա համար երևի թե երբեք քիչ չի պնդել մարդկանց տեղեկացնել նրա համար, որ մարդիկ հետազոտվեն միավի նկատմամբ, նամանդ հիմա բավականին հասանելի է դարձել միավի վերաբերալ հետազոտությունը, առակ տեստեր են հասանելի նաև Երևան քաղաքի շատ պոլիկլինիկաներում, և հետազոտվելու և միավ դրականի դեպքում մարդիկ սկսում են իրենց հակառետրովիրուսային բուժումը, որը ի դեպ ամբողջովին անվճար է, և հնարություն են ունենում լիարժեք ապրել, ինչպես կապրել, եթե չունենար միավ վարակը։ Իսկ ասեք, ընդհանուր առմամբ Հայաստանում ինչ տարիքային խմբերի մարդիկ են հիմնականում հիվանդանում միավը։ Տարիքային խումբը 30-ից 50 տարեկանն է ամենամեծ խումբը, ավելի մանրամասն բաշխումով, կարծում եմ բավականի մանրամասն այս տարվա դեպքերը ներկայացնել, օրինակ 20-29 տարեկան խմբը 45 հոգի, 30-39 80 հոգի, 40-49 52 հոգի, այդ խումն ամենա թիրախային խումբը, դե գիտեք մեր մոտ մեր համաճարակը շատ կապված է դեպի Ռուսաստան արտագնա աշխատանքի մեկնելու հետ, և հիմնական այդ մեկնողների տարիքային խմբի հետ էլ է կապված լինում, գրեթե դեպքերի 70-80%-ը կապված են միգրացիայի հետ, այսինքն դա հենց միգրանտն է և իր սեռական զուգընկերը հիմնականում կինը։ Լավ, եթե այլ ավելացնելու բան չունեք։ Չէ, երևի։ Դե կարող եմ ասել նաև բուժում ստացողների թիվը, որ էլի կարևոր թիվը, մենք այս պահին Հայաստանում ունենք 2310 մարդ, ով բուժում ստանում հակառետրովիրուսային դեղամիջոցներով, նրանցից 303 հոգին միացել են այս տարի բուժմանը, այս թիվը գերազանցում այն թվին, որը մենք արձանագրել ենք միավարակի, որովհետև կարողացել ենք նաև ներանգրկել բուժման մեջ մարդիկ, ովքեր նախկինում ախտորոշում էին ստացել, բայց ինչ-ինչ պատճառով դեռ չէին ներգրավել կամ բուժում էին ստացել, հետո դադարել էին և հիմա էլի վերսկսել են այդ բուժումը։ Ցավոք սրտի ունենք նաև մարդիկ, ովքեր դուրս են եկել բուժումից, մի մասը հենց մահվան պատճառով,
Covid-ի պատճառով երբ որ ճանապարհները փակվեցին Ռուսաստանի հետ, եղան մարդիկ, ովքեր չկարողացան գալ հետ եւ նաեւ փորձել ենք ապահովել մեր գործընկերների միջոցով տեղերի առաքումը դեպի Ռուսաստան, բայց ոչ բոլորի դեպքում ստացվել եւ այդ մարդիկ մի մասը մեր ստատիստիկա իրանք դաթալ են բուժումը, բայց փաստացի իրանք Ռուսաստանում ձեռք են բերում, դեղերը խմում են, նման դեպք ունենք 101 հոգի, բայց ամեն դեպքում այս տարի մենք աճում ենք բուժում ստացողների, հուսով եմ տարի մենք կավարտենք ավելի մեծ աճով, քան գրանցված դեպքերի թիվը։ Լավ, շատ շնորհակալ եմ, պարոն Մադոյան, շնորհակալություն ասուլիսին հետևելու համար, ստեսցուն։ Շնորհակալություն ձեզ։